Արդեն մի քանի ամիս է Երևան քաղաքին քիչ ջրաշեն համայնքում գործում է Կալիֆոռնիական տոհմային տեսակի ճագարներ բուծող ֆերմա։ Դեկտեմբեր ամսին Ռուսաստանի Դաշնությունից Հայաստան է ներմուծվել 70 հատ մայր ճագար, հետագայում նպատակ ունենալով բազմացնել եւ ավելի ուշ իրականացնել մսի եւ կենդանի ճագարների մեծածախ վաճառք։ Ֆերման հիմնադրվել է անցած տարի։ Չնաշինարական աշխատանքները կատարվել էին դրանից 2 տարի առաջ։ Անցած տարի դեկտեմբերին, նոեմբերի վերջ դեկտեմբերին ներմուծվեցին 70 մայրացու ճագարներ, որպեսզի ստեղ կարողանանք հիմնել ճագարների եւ կենթանի եւ մսի վաճառք։ Ճագարները մեր մոտ Կալիֆոռնիական տոհմային ճագարներ են, իրանք մուծել Ռուսաստանից։ Ասեմ ինչով է պայմանավորված, որ հենց կոնկրետ Կալիֆոռնիական ճագարներ ենք ներմուծել, որովհետև իրանք ավելի դիմաց կունեն մեր պայմաններին, կոնկրետ շոքին, իսկ ձմեռը բիոգազի համակարգ ենք ուզում հավաքենք, այդ բիոգազով էլ ուզում ենք տաքացնենք։ Ամեն օր եւ ցերեկը եւ երեկոյան շրջայց են կատարում ճագարներին, նայում ենք, նայեք իրանք շատ մաքուր շոր քթերով մակլակովսկու համակարգով պահվող ճագարներ են, համակարգը բերել ենք Ռուսաստանից։ Ճագարի միսի ամենաձիետիկ միսն է, որը խորհուրդ է տրվում սկսել նորացին երեխաներին առաջի անգամ տալ միսը ճագարի միս, վիտամիններով հարուստ միս է, ծանրաբեռնված չի ճարպերով, ու երեխաների համար շատ դյուրամարս սնունդ է։ Բոլոր պատվաստումները կատարվում են ժամանակին, բոլոր ճագարները ստուգվում են անհատական։ Փոքր ծավալներ, եթե ցանկացողներ լինեն, հեռախոսը համարով, որ կտեսնեք, այդ կարող եք զանգահարել, կարող ենք ապահովել արդեն մորթած վիճակում առաքումը Երևանի տարածքում, ինչպես նաև Երևանի մոտ գտնվող տարածքներում։ Ստեղ տեսնում եք հովացման համակարգերը, ուրեմն չնայած որ ասենք դիմաց կունեն, բայց ամեն դեպքում պետք է ապահովես իրանց կյանքի համար անհրաժեշտ պայմանները, օրինակ օդափոխման համակարգը պետք է միշտ լինի, պետք է միշտ թարմոթ իրանք ստանան, ջերմաստիճանը չպետք է համարը լինի 25-ից բարձր, եւ ձմեռը ցանկալի է մինչեւ 15 աստիճան պահել, որովհետեւ դրանից եթե ցուրտ է լինում պլյուս 15-ի մասին է խոսքը։ Ստեղ տեսնում եք հովացման համակարգերը, ուրեմն չնայած որ ասենք դիմաց կունեն, բայց ամեն դեպքում պետք է ապահովես իրանց կյանքի համար անհրաժեշտ պայմանները, օրինակ օդափոխման համակարգը պետք է միշտ լինի, պետք է միշտ թարմոթ իրանք ստանան, ջերմաստիճանը չպետք է համարը լինի 25-ից բարձր, եւ ձմեռը ցանկալի է մինչեւ 15 աստիճան պահել, որովհետեւ դրանից եթե ցուրտ է լինում պլյուս 15-ի մասին է խոսքը։ Հիմա ստեղ ունենք հովացման համար բնական համակարգ ստեղծած, որը հովացման պանելներ են կոչվում, բնական, դա ջրով թրջվում է քարերը, ու դրսից եկած օդը արդեն ահագին սառնա լինում, մոտ 3 աստիճան տարբերություն է տալիս, դե ապահովում ենք մինչև մինչև 25 աստիճան։ Իսկ ձմեռը, քանի որ այս առաջի ձմեռն է, այն ձմեռը մենք հոսանքով տակացրեցինք, հիմա արդեն մեզ հնարավորություն է տալիս ծավալները ունենալ գոմաղբով տակացվող բիոգազի համակարգ ենք ուզում հավաքենք, այդ բիոգազով էլ ուզում ենք տակացնենք։